Ասա թե ես ինչ ա կատարվում։ Կարան չէ մի հատ էստեղ հնարավորություն ստեղծեն լուկա կամ մի բան ասարքել։ Չէ, ասֆալտ արեցին, քանդեցին, չթողեցին։ Լավ քաղաքապետարանը ուր ա նայում, էս ամեն ինչ ու։ Չեմ հասկանում։ Այսօր Հորդարատ Անձրևի եւ տեղացած կարկուտի հետևանքով մայրաքաղաքային 236 հասցեում դեպի Զվարթնոց ու Թանաբակայան տանող ճանապարհին արտակարգ իրավիճակ է ստեղծվել։ Ճանապարհը լցվել էր անձրևաջրերով եւ լիճ գոյացել, ինչը մեծ խնդիրներ է առաջացրել վարորդների եւ քաղաքացիների համար։ Առնուլատվական տեղում զրուցել է քաղաքացիների հետ, որոնք իրենց դժգոհությունն ու զայրույթն են հայտել համապատասխան մարմիններին։ Շատ երկար ժամանակ ա, երևի կլինի մի քանի տարի։ Առնվազն 5 տարի էս վիճակում ա ու շատ աբսուրդ վիճակ ա, ժողովուրդ ջան։ Դուք ձեր աչքով տեսնում եք, որ ինքը անկառավարելի ա, բողոքում են մեր աշխատողները, մաքրուհիները մեր, որ իրոք սա անտանելի վիճակ ա, խնդրում եմ կարգավորում տալ այս վիճակին։ Ինքը անհնարին ա, հաճախորդն էլ չի կարողանում ներս մտնել խանութ, գնում կատարել, որովհետև ինքը անհարմար վիճակ ա։ Այսպես շրջանցում են աստիճանների վրայով, մարդիկ անցնում են, հնարավոր չէ էլի քայլելը։ Մի խոսքով, շատ լավ կլինի, որ այս հարցին լուծում տրվի։ Շատ շնորհակալ կլինենք ձեզանից։ Անպայման, անխտիր, ամեն անձրևի դեպքում այս վիճակն է առաջանում ու անհնարին է այս վիճակում աշխատելը։ Նախ առաջերդին սիրուն չի, իրոք սիրուն չի, մեր հաճախորդները իրոք իրանք էլ են բողոքում, երկրորդն էլ մեզ համար դա հաճախ։ Այս երևույթը խայտառակ վիճակ է։ Այս վիճակից հետո ուղիղ 2 ժամ մաքրուիները մաքրություն են անում, որովհետև անձրևաջրերից առաջանում այս հողային վիճակը, կուտակումները ու ավորալին։ Ուժելու անուշադրության կենտրոնում ենք մենք ստեղ ապրում։ Հետո էլ այրապորտի ճանապարհ ա կոչվում էսի, ոնց կարելի ա էս ձևով, խնդրում ենք մի բան արեք էս ձևի գոնը, գան ես չեմ հասկան, մի բան անեն աղջիկս, ոնց կարելի ես էս տարին 12 ամիս նույն էս կեղտի ու ցեխի մեջ, ժողովուրդը չեն կարում գա խանութ մտնել, մենք առևտուր չենք անում, ով գալիս ա մարդկանց վերասաղ ցեխա լինում, ավտոները կանգնելու տեղ չկա, նույն պատմությունն ա էսի։ Պիտի մի բան անեն, չէ՞, եւ պիտի մի բանով գոնե, չգիտեմ, ուշադրություն գոնե կենտրոնի տակ մտնենք մի քիչ։ Չեմ հասկանում, հետո էլ ասեմ, պետություն կա, այս ի՞նչ պետություն ա, կարաք ինձ ասեք, չկա, վերջացած պետության մեջ ենք մենք ապրում։ Խնդրում եմ, մի բան արեք, այս ճանապարհի հարցը թող լուծենք, գոնե գան կամ լուկա կամ մի բան անեմ, որ այստեղ գոնե ջուրը քաշե գնա, ես այստեղ արդեն չգիտեմ, ամենուր ցեխա, պատուհաններով խանութի մեջ ա ջուրը լցվում, պահա լինում շատ ուժեղ, որ անում են, մինչև այստեղ էլում աղջիկը ջուրը։ Այնքան դժգոհ ենք, էսա քանի տարի արդեն, մենք վառվում ենք, մաքրում ենք ցեղ, այսին ցեղ սավոկով ենք թերում, էսի վիճակի, որ մենք ստեղ աշխատում ենք կամ ապրենք, կամ որ խանութները ցեղի մեջ կորում ա։ Անձրևի օրերը, անձրևի օրերը, մենակ անձրևի օրերն էս օրերը գոհ ենք, ունենք չի որ ասենք բանա, բայց անձրևի օրերը էսի սարսափելի վիճակ ա, ցավը տանեմ, լապակով որ ցեխը խանութի հայացի թիլայքաններից կերեն, ձեր համար ո՞նց ա, քաղաքապետարան ինչ ա մտածում։ Լիդա Եղիազարյան, Հովսեփ Հովսեփյան, Առնուլ լրատվական։